ընդդիմությունը եւ Մերտավուշի մազի գյուղերի բնակիչները հաշվում են, որ իշխանությունը հանձնում է հայրենիքը։ Ձևակերպում ըստայության ընդդիմադիրների հրապարակ նետված ձևակերպումն է, որովհետեւ որպես այդպիսին որևէ տարածքի հանձնում տեղի չի ունենում եւ արդեն բազմիցս կրկնվել է, որ դրանք ոչ թե տարածքների հանձնում են, ինչպես ձևակերպում են, այլ ընդամենը մենք վերահաստատում ենք այն տարածքը, այն սահմանագծերը, որոնք ունեցել ենք։ Հետևաբար այս ամենի հիմքում կա եւ իրավական փաստաթուղթ եւ հիմնավորում, ուղղակի հանրության էմոցիաների վրա խաղալը մեր ընդդիմության այսօրվա ձևակերպած կեղծորակարգն է, եւ նման ձևակերպումները բարերը խիստ ուզականություն են առաջացնում, եւ մարդը, որը շատ խորքային լավատեղյակ չէ պրոցեսներից, ուղղակի հանձնում բարից կարող է ունենալ բացասական ընկալումներ եւ էմոցիաներ։ Պիտի ուղղակի վերահաստատեմ այն, ինչ ասվել է եւ կառավարության եւ ազգային ժողովի մակարդակում, որևէ տարածքի հանձնում տեղի չի ունենում եւ չեր էլ կարող տեղի ունենալ, որովհետեւ գիտեք, որ սահմանադրությամբ ամրագրված է Հայաստանի ինքնիշխան տարածքի ցանկացած փոփոխություն միայն կարող է տեղի ունենալ հանրաքվեով, որևէ այլ տարբերակ, որևէ գործադիր, օրենսդիր, որևէ այլ իշխանություն իրավունք չունի տարածք հանձնել։ Ինչ վերաբերում է ճանապարհներին, դրանք ընդհանրապես ճշգրտման կարիք ունեն, եւ այդ սահմանների վերահաստատման գործընթացում պետք է հասկանալ այդ ճանապարհների պատկանելիությունը կամ դրանց տեղանքը։ Հանձնում որպես այդպեսին գոյություն չունի։ Ինչ հասկանային հետո որ ուսնեի սահմանը պրոցեսի մասին եւ խոսվել է եւ իրազեկվել է եւ հանդիպումներ եղել են Տավուշի բնակիչների հետ, ես կարծում եմ, որ գործընթացը մարդիկ արտահայտել են մտահոգություններ, ոչ թե դեմ, որևէ մեկը, կարծում եմ, դեմ չէ, որպեսզի ունենանք միջազգայինորեն ճանաչված պետական սահմաններ։ Խնդիրը զուտ մտահոգություններն են, որոնք նաև գեներացվում են դժգոհություններ կեղծ հրապարակ ներված թեզերի պատճառով, որ տեղի ունենում միակողմանի զիջումներ, կամ ինչու օրինակ այսօր ԱԺ-ում հնչեց, ինչու սկսում եք սահմանազատումը հենց ասենք Տավուշի մարզից, որտեղից է սկսվեր, միևնույն է, այդ հարցադրումը լինելու էր, բայց քանի որ այդ միակողմանի կամնած են ադրբեջանցիները, այսինքն եթե հոգուց օրինակ սկսվեին կամ կարող են, դա պայմանավորվածության հարց է, դու կարող ես առաջարկել բանակցությունների կողմ, մյուս բանակցող կողմը կարող է ընդունել կամ չընդունել։ Հետևաբար, եթե երկուստե կա պայմանավորվածություն սկսել սահմանազատման գործընթաց, սկսում եք որևէ կետից։ Ես կարծում եմ, որ կետից էլ որ սկսվեր, միևնույն է, դժգոհություն լինելու էր, կամ եթե ուզենային պրոցեսը ուղղակի օգտագործել են քաղաքական ուրեմն լարումներ ձևավորելու համար, ցանկացած կետից էլ սկսելու պարագայում այդ ինչու հենց այս կետից հարցադրումը կհնչեր։ Իսկ Հայաստանը ինչ է ստանալու սահմանազատման արդյունքում։ Հայաստանը ստանալու է միջազգայինորեն ճանաչված պետական սահման իր ինքնիշխանության, իր ինքնիշխանությունը պաշտպանելու համար։ Ձեր հարցին արդեն պատասխան։ Մենք ունենում ենք վերականգնված եւ վերահաստատված այն սահմանները, որոնք ունենք Ալմաթի հռչակագրի շրջանակում։ Ընդհանրապես վերահաստատում ենք մեր պետության կամքը։ Զիջումներ չեն լինում։ Հայաստանի տարածքից ոչինչ չի տրվում, զիջում ասում եմ։ Իսկ հետևանքների մասին դուք գիտեք, այդ հետո ով է որոշում, որ դա Հայաստանի տարածքից է։ Բայց եթե հերթով հարցնեք, հարցը պատասխանեմ։ Նիկոլ Փաշինյանի հանդիպմանը զայրացած ու լացակումած մարդիկ դուրս են եկել եւ ասել էր բառացի նրանց, որ 7 օր կտանեն սահմանապահները, 7 օր գուցե անվտանգ կլինեք, բայց 8-րդ օրը ձեզ երաշխիք չենք տալիս։ Իսկ հիմա կա այդ երաշխիքը, որ 6-րդ օրը կլինի ավելի անվտանգ, կամ 5-րդ օրը կլինի անվտանգ, այսինքն գործընթացը ուղի միջով չի անցնում, չենք հանձնում։ Ես խնդրում եմ հանձնել բառով մի ձևակերպեք հարցը, հանձնում տեղի չի ունենում։ Մենք տալիս ենք այն, ինչը մերը չէ։ Հետևաբար մենք ստանում ենք այն, ինչը ստանում ենք, մենք ստանում ենք դա հետոյի քննարկման հարց է, դրա դիմաց չենք ստանում, դա հետոյի քննարկման հարց է։ Իսկ վերքաբերի տարածքները մենք ինչու՞ չենք ստանում։ Քննարկման հարց է, իսկ ինչ գիտեք, որ չենք ստանալու։ Դրա համար է տակտիկ ասում եմ, որ բայց որևէ մեկ չի ասել, որ չենք ստանալու։
Դուք հիմա հարցադրում եք տալիս եք ինչ չեք ասում։ ԱԳՆ-ի հաղորդագրությունից պարզ հասկացում եմ, որ սահմանագծում եւ սահմանազատվում է, այսինքն ես չի ասում, որ չենք ստանալու, ստանալու ձեր ասած տարածքը։ Եթե արդեն այդությունները դրվել են, դա նշանակում է, որ սահմանագծվել է։ Դուք հիմա հարց չեք տալիս, պնդում եք անում, այսինքն դուք ունեք ձեր դիսկուրսը։ Հերթով հետո չեմ լսում, որ այս օրերին ակտիվ քննադատություններ թիրախավորվում են, հա, եկեղեցականները, հոգևորականները, մայրաթորը ինչքանով են ունել իշխանությունը, կարծես հա վաղոց արդեն բոլոր կարմիր գծերը անցնում են։ Իսկ մայրաթորը կամ հոգևորականները մնացել են իրենց հավատքի մեջ հաստատուն եւ չեն անցել հոգևորականին բնորոշ։ Ես հիմա ասեմ, իրենց ծառայությունը։ Ինչ անդրադառնալ։ Դե եթե դու կարծում ես, որ հոտին պաշտպանելով առաջնորդություն են անում, ես կարծում եմ, որ ավելի շատ իրենք իրենց հոգևոր ծառայության մեջ պիտի ավելի ան այսպես չխոտորվեն ճշմարիտ ուղուց, եթե իրենց հոտին են առաջնորդում եւ չշփոթել աշխարհիկ իշխանությունը հոգևոր իշխանության հետ։ Ես կարծում եմ, որ մեր հոգևորականների մի մասը, չեմ ասի բոլորը, բայց վաղուց արդեն շատ քաղաքականացված են իրենց ելույթներում եւ դուրս են եկել իրենց հոգեվոր հավատի ծառայությունից, ուղղակի իրականացնում են քաղաքական կուսակցական գործունեություն, բայց անհանգստանան եւ կա անհանգստությունները, մտահոգությունները հայտնելու իշխանությունների հետ խոսելու բազմաթիվ հարթակներ, տարբերակներ, բայց ոչ անել հակապետական հայտարարություններ։ Արշակ Սերբազյանի անձը դուքում է վերագրել։ Ես անկեղծ չեմ լսել Արշակ Սերբազյանի անձը եւ ընդհանրապես աշխատում եմ նզովքի անձի խոսքեր չլսել, որովհետեւ կարծում եմ, որ հոգեվորականի կողմից անձքն չեսնելն էլ ավելի շատ ինքը պիտի օրնություններ հնչեցնի, քան անձքներ։ Չեմ լսել եւ չգիտեմ ո՞ն է իշխանությունը նրա, որ հոգեվորականը ապրիլի 24-ին տիտանակաբերտից նման ուղղը շատ ավելի վատ, որ տիտանակաբերտի համալիրից է արել այդ անձքը։ Իշխանությունը հասցրել է դրան։ Դա հարց է, գուցե ես չեմ կարող ասել, գուցե թե ոչ, գուցե ես ուղղակի կարծում եմ, որ հոգևորականությունը ցավոք սրտի, դա իմ տեսակետն է, այս պահին ուղղակի օգտագործվում է որոշ քաղաքական ուժերի կողմից, մտածելով, որ ավելի շատ հետևորդներ ունեն եւ ժողովուրդը ավելի կհետևի հոգևորականի խոսքին, քան քաղաքական գործիչների, որովհետեւ քաղաքական գործիչները ոնց որ թե չեն կարողանում իրենց օրակարգ առաջ տանել, առաջ են մղում սրբազանների, որոնց խոսքը գուցե տեղ կհասնի։